եթե մեծահասակները ծխում են, նրանք կարող են շարունակեն ծխել, բայց մենք պետք է անենք ամենը, որպիսի երիտասարդ ծերունդը չվերցնի սիգարետը և չսկսի ծխել։ Մի խոսքով, պապիկները կարող են շարունակել հազալ, իսկ թորնիկները չպետք է ծխեն և պետք է առողջ մնան և սիգարետի հոտ նրանցից չպետք է գա։ Ինչի է դա պետք, այսօր մենք տեսնում ենք, որ սիրտանոթային հիվանդությունները հիմնականն են որպես մահացության պատճառ Հայաստանի տարածքում, որ սիրտանոթային հիվանդությունները մոտավորապես ՀՆԱ-ի մեծ մասը, որը ուղղվում է առողջապահության, քաշում են իրենց վրա և վատ ազդեցություն են թողնում երկրի զարգացման վրա։ Այս առումով, և նորից եմ գրկնում, մենք վճարական ենք ձեզ հետ աշխատել այնքան, ինչքան որ պետք է, որ դուք ծխելը դարձնեք Հայաստանի տարածքում ոչ մոդայիկ գործառույթ։ Երիտասարդությունը հիմնական հետևում է մոդային, և մոդայի կատեգորիաներով է պետք մտածել, էմոցիաների կատեգորիաներով է պետք մտածել հակածխախոտային մեր պայքարում։